Կառավարության ծրագրի փոխ պարտադիր սպանդանոցային մորթի կիրառման ժամանակացույցով սպանդանոցային մորթի անցումն ապահովելու նպատակով գյուղատնտեսության նախարարության սննդամթերքի անվտանգության պետական ծառայության նախաձեռնությամբ իրականացվում է սպանդանոցային կարողությունների զարգացման ծրագիր։ Միաժամանակ կատարվել են անհրաժեշտ օրենսդրական կարգավորումները, արդյունքում նախատեսվում է բացառապես սպանդանոցային մորթի ենթարկված կենդանական ծագման մթերքի շրջանառություն, կենդանական ծագման մթերքի մակնշում, ներառյալ սպանդանոցի մասին տեղեկություններ, վարչական պատասխանատվություն այս պահանջները չկատարելու համար։ Մենք արդեն 17 թվականին ընդունեցինք անասնաբուժական վկայականի նոր ձև, որը կոչվում է ձև համար 5, որը բացառապես տրվելու է սպանդանոցային մորթից հետո մսի տեղափոխման և իրացման համար։ Սպանդանոցային մորթի առավելությունները շատ են, նախ հիգենիկ մորթը, բժշկական բոլոր փորձակնություններն են անցնում, նաև սանիտարահիգենիկ մեքենաներով, այսինքն համապատասխանացված մեքենաներով միսը հասնում է վաճառակետեր։ Սպանդանոցից տանում ենք մսամթերք, մսամթերքը գալիս է իր բոլոր փաստաթղթերով, ու մենք համոզված ենք լինում, որ միսը լինում է բարձրորակ և շատ լավ է։ Մեզ համար ձեր ընտուեց սպանդանոցից ստանալ մսամթերքը, քանի որ վստահ ենք, որ մեր հաճախորդներին կարող ենք մատուցել որակապես ճիշտ մսամթերք։ Արտադրում ենք բավականին մեծ տեսականի պիլմինիներ, խնկալի, բլինչիկներ, տակուտեսներ, սալատի տեսականի, որոնց մեջ օգտագործվում է մսամթերք, որը շատ կարևոր է, ստուգված լինի, բարձր որակով լինի, առողջ սնունդ վաճառենք, վերջը վերջո մեր սպառողը պետք է գոհ լինի։ Նույնիսկ հավել եմ, որ որևիցե գնային բարձրացում էլ տեղի չունենում, դա ոչ մի ձև չի ազդում մեր շուկայի վրա։ Եթե այսպիսի խանութից եմ գնում, չէ, վստահում եմ խանութին, իսկ ընդհանրապես փողոցից չեմ գնում։ Բակային մորթերը միշտ վտանգներով, հնարավոր է վտանգներով լի լինեն։ Սպանդանոցներում դա շատ կարևոր է, մորթը կատարվի սպանդանոցներում, սննդի անվտանգության տեսակետից։ Կարևոր է որ իմանան, բրուցելոս կա, չկա, ասենք ունի որոշ հիվանդություններ, բոլոր անասուններն էլ հիվանդություն ունեն, գիտենք բոլորս։ Իհարկե, եթե կլինի համապատասխան կնիք, եթե կլինի լավ ստուգում, իհարկե, շատ կարևոր է։ Դե իհարկե կարևոր է, որ ինչ պայմաններում է միսը հասնում հաճախորդին։ Իսկ հաճախորդին պատական միս այլևս չի հասնի մի քանի ամսից, սպանդանոցային կարողությունների զարգացման ծրագիրը կապահովի ողջ հանրապետությունը սպանդանոցային ցանցով, էականորեն բարելավելով սննդամթերքի անվտանգության պայմանները։ Սպանդանոցում կատարված մորթը ենթադրում է օրենքով ամրագրված բոլոր դրույթների կատարում, որի շնորհիվ սպառողին կհասնի բացառապես առողջ և որակյալ մսամթերք։ Անասնաբուժության մասին օրենքի համաձայն թույլատրվում է սպանդի ենթարկել մթերատու կենդանիներին, որոնք պահվում և բուծվում են կենդանական ծագման հումքի և մթերքի արտադրության համար, բուժվում են հիվանդությունների դեմ և բուժումն արդյունավետ կամ տնտեսապես արդարացված չէ, պետք է ոչնչացվեն որոշ վարակիչ հիվանդություններ վերացնելու համար։ Այս բայդերությամբ սննդամթերքի անվտանգության պետական ծառայության սննդի շղթայի օպերատորում գրանցված են 18 սպանդանոց, այսինքն մենք ունենք արդեն գործող 18 սպանդանոց և ունենք 21 կազմակերպություններ, որոնք ցանկություն են հայտնել սպանդանոցային բիզնեսում իրենց գործունեությունը իրականացնել, որոնք հավանության են արժանացել փոքր և միջին ձեռնարկությունների զարգացման գործակալության կողմից և եղանակային պայմանները թույլ տալու դեպքում արդեն կսկսվեն շինարարական աշխատանքները։ Կառուցվող 21 նոր սպանդանոցները կգործեն արդեն հուլիսից, եթե հաշվի առնենք, որ ստացվել են նաև սպանդանոցներ կառուցելու լրացուցիչ հայտեր, ակնկալվում է, որ Հանրապետությունում նորմը պարտադիր դառնալուն զուգահեռ կսկսի գործել առնվազն 71 սպանդանոց, գնահատված անհրաժեշտ քանակը 40-ից 70 է, կախված զորությունից։ Բաբկեն Հարոյանի ղեկավարած Tallinn Slaughterhouse ընկերությունը պատրաստվում է գարնան արդեն առաջարկել իր ծառայությունները, շուտով կմեկնարկի սպանդանոցի շինարարությունը։ Բացի այն, որ գյուղացին կարող է իր անասունը բերել սպանդանոց, որպեսզի մորթի ծառայությունը մատուցվի, նաև մենք պատրաստվում ենք ունենալ համապատասխան փոխադրամիջոցները, որոնց միջոցով մենք համայնքներից գյուղացին օգնելու համար անասունները կտեղափոխենք սպանդանոց և մորթը կկատարենք։ Իմ կարծիքով դա հավելյալ վճար չի լինի, որովհետև այսօր եթե Հայաստանում սպանդանոցների քանակը մոտ հասնի 50 ունի, որը տենց էլ պլանավորվում է, արդեն դա կլինի մրցակցային ինչ-որ հարցեր, և քանի որ եթե ցանկանում ես քո սպանդանոցում մորթը կատարել, բնականա պետք է գնաս ինչ-որ փողզիչումների, ինչ-որ համաձայնությունների, որպեսզի դու կարողանաս այդ ծառայությունները մատուցես ավելի հարմար գնով։ Սպանդանոցային, ասենք մորթի անցնելու ժամանակ գնի տատանումներ չեն լինի, որովհետև
այն գործառույթները, որ միջև հիմա անում էին միջնորդները, մեր իմացած դալալները, դրանց ֆունկցիան կատարելու է սպանդանոցը։ Այսօր գյուղացին, եթե ինքը վաճառում է կենթանին, հա, իր ենթամթերքները, հա, կաշին, ոտը, գլուխը, դա մնում է միջնորդին։ Մենք պայման ենք դրել, ասում ենք, եթե դուք ուզում եք ձեր միսը հանձնեք, մենք միսը կառնենք ձեզանից, ենթամթերքների դիմացել կվճարենք, ասենք թե X դրամ։ Գործարարները վստահեցնում են, երբ հանրապետությունում անցում կատարվի պարտադիր սպանդանոցային մորթի մսի գնանկում կդիտվի, որովհետև մրցակցության դեպքում իրենցից յուրաքանչյուրը հաճախորդների թիվ ավելացնելու նպատակով կձգտի առավել մատչելի և ձեռնտու տարբերակներ առաջարկել, ինչն էլ իր հերթին կազդի մսի գնի վրա։ Իսկ որ մրցակցությունը թեժ է լինելու, փաստում է սպանդանոց հիմնել ցանկացողների կողմից ստացված դիմումների քանակը։ Բացի արդեն իսկ հաստատված հայտերից, այսօր արդեն ստացվել է սպանդանոց կառուցելու 30 նոր հայտ։ Ծրագրի շրջանակներում տնտեսվարողներին տրամադրվում է աջակցության ամբողջական փաթեթ, անհատույց պետական տարածք, ֆինանսական աջակցություն, անհրաժեշտ մասնագիտական գիտելիքներ և անհատական խորհրդատվություն։ Կազմակերպությունները, որոնք ուզում են, ցանկություն ունեն սպանդանոցային բիզնեսով զբաղվելու, մենք տալիս ենք մասնագիտական խորհրդատվություն, շենքշինությունների հետ կապված, սարքավորումների հետ կապված, ուղեկցող անասնաբուժական փաստաթղթերի հետ կապված, սանիտարական անձնագրերի հետ կապված, անասնաբուժական սանիտարական փորձականության հետ կապված, այն ինչը որ վաղը իրենք պետք է վերահսկողության դաշտում ծառայության կողմից վերահսկվեն։ Նախորոք մենք այդ բոլոր խորհրդատվությունը տալիս ենք, որպեսզի հետագայում խնդիրներ չունենան իրենք։ Պարտադիր սպանդանոցային մորթի կիրառումը հնարավորություն կընձեռի գյուղատնտեսական կենդանիների մորթն իրականացնել սանիտարական պահանջներին համապատասխան։ Թույլ կտա ազգաբնակչությանը մատակարարել անվտանգ միս և մսեղիկ, որը կբարձրացնի երկրում արտադրվող մսի և մսամթերքի անվտանգությունը։ Սպանդանոցների գործարկումը կնպաստի նաև սպանդանոցներում կենդանիների մորթից ստացված ենթամթերքների, արյուն, աղիներ, վերամշակմանը և գյուղատնտեսական կենդանիների ու մարդկանց համար ընդհանուր հիվանդությունների կանխմանը։ Բացի գնումների ոլորտից սպանդանոցային ծագման միս պետք է օգտագործեն նաև տեղական մսամթերք և միս արտադրողներն ու արտահանողները։ Առաջիկայում նորմը կգործի մայրաքաղաքի շուկաների և հանրային սննդի կետերի համար, ավելի ուշ այն կվերաբերի նաև մարզերում գործող հասարակական սննդի կետերին։ Սեփական օգտագործման դեպքում գյուղացիները ստիպված չեն լինի կենդանիներին սպանդանոց տանել, պայմանը պարտադիր է, եթե նպատակ կամ միսը վաճառելու։